Երևանի գլխավոր հատակագիծը, որի մասին գրեթե բոլորը մոռացել էին, շատ է հիշատակվում քաղաքական ուժերի կեսի նախընտրական ծրագրերում։ Կառուցապատումը կուսակցությունները համարում են խնդրահարույց, իսկ ինչ են պատրաստվում անել։ Ազգային առաջընթացն ամրագրում է, որ 2004-ին Երևանի գլխավոր հատակագծում ներկայացվել էր քաղաքի հողերի ծանր մետաղներով աղտոտվածության պատկերը։ Սա հետևանք է այն բանի, որ Երևանը նախկինում արդյունաբերական քաղաք է եղել։ Հայկ Մարությանն առաջարկում է վերանայել գոտիավորման նախագծերն ու կազմել նորերը, ինչպես նաև հրաժարվել այսպես կոչված կետային շինարարությունից։ Վստահեցնում եմ, որ երկարաժամկետում յուրաքանչյուր երևանցի կամ ներդրող պետք է ստանա կոնկրետ հողակտորի նկատմամբ կառուցապատման առնչվող փաստաթղթերը։ ԿՊ-ն ասում է, քաղաքում անկանոն շինարարություն է, մշտապես խցանումներ են, շրջանցող ճանապարհներ չկան, իսկ ինչ են անելու։ Են ինչ որ դուք եք մեզ ասում, մենք դա միշտ հաշվի ենք առնում եւ անում ենք են ինչ որ դուք եք մեզ ասում։ Նախ ավարտելու են Երևան քաղաքի նոր գլխավոր հատակագծի մշակումը։ Մինչև 2023-ի վերջ զրոյացնելու են բազմաբնակարան շենքերի շինթույլտվությունների գծով ժամկետանց բոլոր դիմումները։ Նոր շինթույլտվությունների դեպքում էլ առաջնային են լինելու սոցիալական ենթակառուցվածքների եւ կանանչ տարածքների հարցերը։ 2023-ի 4-րդ եռամսյակում էլ խոստանում են ամբողջությամբ ներդնել քաղաքաշինական համալիր թվայնացված համակարգը։ Ապրելու երկիրը եւս շեշտը դնում է գլխավոր հատակագծի վրա, խոստանում են այն ընդունել ու հանրային դարձնել։ Ես քաղաքապետի Թեգնացո Մամեթ Անդիլյանն եմ։ 1.5 տարում ճարտարապետը հատակագծային առաջադրանքի տրամադրման անհրաժեշտությունը կվերացնեն։ Քաղաքական ուժը մտադրված է սեփական տների բնակելի հատվածներում շենքերի բակերում բազմաբնակարան նոր շենքերի կառուցումն արգելել, իսկ կառուցապատման համար խաղի կանոններն ավելի հասանելի դարձնել, որ երևանցիներն ու ներդրողներն իմանան։ Հանրային ձայնը ցանկանում է նորակառույցների լիցենզավորման ժամանակ 4-ից 5 բնակարան տրամադրել սոցիալական աջակցության նպատակով։ Նման խոստում կա նաև Հանրապետություն կուսակցության նախընտրական ծրագրում։ Առաջարկում են կառուցապատողներին տրամադրել հողատարածք անվճար հիմունքներով, ինչպես նաև շինթույլտվություն տալ պայմանով, որ կառուցապատողները բնակարաններ կտան տարածքի բնակիչներին։ $700 մի քառակուսի մետրը ընդամենը 10 տարի բաժանած Միացյալ Հայաստանն առաջարկում է մինչև 40 տարեկան երիտասարդ երևանցիների համար քաղաքապետարանի հետ ուղիղ պայմանագրով շրջանցելով բանկերը եւ բարկերը 10 տարի ժամկետով քառակուսի մետրը $700 արժեքով բնակարան ձեռք բերելու հնարավորություն տալ։ Նորակառույցների մասին դրույթներ չունի Մայր Հայաստանը։ Լուսավոր Հայաստանն արձանագրում է, որ լայնածավալ կառուցապատումն ախտոտել է Երևանի օդը։ Ուստի առաջարկում են սահմանել կառուցապատման նոր նորմատիվ՝ շինհրապարակի սահմանազատում մանրաթելային պաշտպանիչ ցանցի միջոցով։ Հանուն սոցիալական աջակցության կուսակցության նախընտրական ծրագիրը, որը կեսեջի սահմաններում է, ավելի ճիշտ նախընտրական բուկլետ է, ոչինչ չի պարունակում կառուցապատման վերաբերյալ։ Տիգրան Ավինյանը չի անցել, որ արժանիքի համար նա պետք է ընտրվի քաղաքապետ։ Արդար Հայաստանը ցանկանում է համալիր կառուցապատել Երևան քաղաքի գլխավոր հատակագծով նախատեսված Տիչինա կոնդ Սարիթախ թաղամասերը։ Իսահակյան 3/2 սրոշտա պլաշատ։ Ուժը հայրենյաց կուսակցությունն էլ առաջարկում է նոր կառուցապատվող թաղամասերում ինժեներական, սոցիալական եւ այլ ենթակառուցվածքներ ստեղծել։ Այսքանն են կառուցապատման վերաբերյալ նախընտրական ծրագրերում դրույթները։ Շարունակեք հետևել Civilnet-ին, մենք կանդրադառնանք նաեւ մյուս խոստումներին։